ապրիլյան աճուրդների համակարգում ամբողջ աշխարհում կարևոր տեղ են զբաղեցնում մշակութային աճուրդները, որոնք խթանում են արվեստի ստեղծագործությունների վաճառքի մեխանիզմների և գործիքակազմի զարգացումը, արվեստի շուկայի ձևավորումը։ Այս առումով մշակութային աճուրդները կարևոր հարթակներ են, որոնք ձևավորում և արտացոլում արվեստի շուկայի տեղաշարժը և դինամիկ զարգացումները։ Ներկայում Հայաստանի Հանրապետությունում մշակութային աճուրդների դաշտը կայացած չէ, որը բացասական ազդեցություն ունի ընդհանուր արվեստի շուկայի կայացման գործում։ Մասնավորաբար կանոնակարգված չեն արվեստի գործերի առքուվաճառքի գործընթացները, բացակայում է արվեստի պատկերասրահների, աճուրդային տների և արվեստագետների միջև համագործակցության էկոհամակարգը, որը կարևոր նշանակություն ունի ընդհանուր արվեստի դաշտի դինամիկ զարգացման, արվեստագետի վարկանիշի բարձրացման և արվեստի նոր միտումների ձևավորման գործում։ Միաժամանակ արվեստի ստեղծագործությունների բաց հոսքերը և թափանցիկ շրջանառությունը ստեղծում են հնարավորություններ պետության կողմից մշտադիտարկում իրականացնելու և պետության համար կարևոր նշանակության մշակութային արժեքների ձեռքբերման տեսանկյունից։ Սույն նախագծով հիմք է դրվում Հայաստանում մշակութային աճուրդների դաշտի կայացմանը։ Նախագծի ընդունմամբ կապահովվի արվեստի շուկայում նոր տնտեսական մեխանիզմների ներդրումը և ընդհանուր միջավայրի կայացումը, որը կնպաստի ժամանակակից արվեստագետների հանրահռչակմանը, արվեստի ստեղծագործությունների արժևորման և շրջանառության ընդլայնմանը, առաջարկ-պահանջարկի և մշակութային արժեքների գնային նոր չափորոշիչների սահմանմանը, ինչպես նաև ստվերային շրջանառության կրճատմանը։ Կապահովի ոլորտում համակարգված պետական քաղաքականության իրականացումը, այդ թվում պետական թանգարանային հավաքածուների համալրման գործընթացի կազմակերպումը։ Օրենքի ընդունմամբ հնարավորություն կստեղծվի միջազգային հեղինակավոր աճուրդների տների ներգրավումը հայկական շուկա, որն իր հերթին կնպաստի հայ և օտարազգի արվեստագետների, գալերիստների, քննադատների միջև նոր ինստիտուցիոնալ կապերի ձևավորմանը, ինչպես նաև միջազգային շուկաներում հայկական մշակույթի և ստեղծարար ոլորտների ինտեգրմանը և Հայաստանի ճանաչելիության բարձրացմանը։ Ըստ էության, հարգելի գործընկերներ, այս նոր օրենքով մենք բավականին նոր և հետաքրքիր միջավայր ենք պատրաստվում ստեղծել, որը մի քանի կարևոր, ուրեմն, նշանակություն ունի։ Մեկ, ամենակարևորը, որ մենք կունենանք մեր արվեստագետների համար նոր, ուրեմն, հարթակ, որտեղ իրանք կարողանան ներկայացնել իրանց աշխատանքները և ստանան այն գնահատականը, որը որ կձևավորվի հանրության կողմից։ Մյուս կողմից, սա մի հարթակ է, որտեղ որ մարդիկ հնարավորություն կունենան առքուվաճառքով զբաղվել և եթե, օրինակ, այսօր այդ գործընթացները տեղի ունենում ավելի ստվերային իրավիճակում, սա նաև կլինի թափանցիկ և նաև վաճառողը կլինի ապահովագրված, որ ինքը կստանա իր գումարը և գնորդն էլ ապահովագրված կլինի նրանից, որ գնում է բնօրինակ, ոչ թե կեղծիք։ Նաև սա իհարկե կստեղծի նոր բրոկերական, օրինակ, արվեստի բրոկերների շուկայի ձևավորմանը, ինչպես նաև հնարավորություն կտա ներգրավել միջազգային ճանաչելիություն ունեցող աճուրդի տուն, որը նաև որոշակի ներդրում է Հայաստանի Հանրապետության համար։ Ընդհանուր առմամբ այսքանը, սիրով կպատասխանեմ հարցերին։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան։ Ուրեմն, տեսեք,